Որը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Այսօր մեծ պահքի կիրակին է հաջորդական կիրակին, որ կոչվում է Գալստյան կիրակի։ Այսօր եկեղեցին հիշում է Քրիստոսի գալուստը, թե առաջի գալուստը, որ եղավ սրանից մոտ 2019 տարի առաջ, թե երկրորդ գալուստը, որ շուտով պետք է լինի, չգիտենք երբ։ Եվ հետաքրքիր էր, որ այսօր եկեղեցին համընկել էր նաև Տիրամոր այս ավետման տոնը նույն օրվա մեջ, որովհետև եթե չլիներ Տիրամայրը, մենք մեր փրկչին Տեր Հիսուս Քրիստոսին չենք ունենա այսօր։ Տիրամոր գործը շատ մեծ է, եւ այդ ամենամեծ գործը նա է, որ ինքը խոնարհվեց մինչև վերջ, Իմ ընկերը ինձ մի հատ բան էր տվել, ժամանակին նկար էր տվել, մեծ էսպես, մոտավորապես էս նկարի չափ, այն պահը Տիրամոր, էսպես իկոնայի նման նկար է, Տիրամոր այն պահն է, որ հրեշտակին ասում է, ահա ես մնում եմ Տիրոջ աղախինը, ահա ես Տիրոջ աղախինն եմ, եւ էսպես մենք այդ միշտ պետք է հիշենք, որ ինչ պարագայել լինի մեր կյանքի ընթացքին, ինչ էլ պատահի մեզ հետ, մենք պետք է մնանք Տիրոջ ծառաները, Տիրոջ աղախինները եւ Տիրոջ ուրեմն ծառաները, Տիրոջ որդիները եւ դուստրերը։ Քանի որ պահքը մոտենում է ավարտին, ուզենայի մի քիչ էլ հիշենք պահքի հետ կապված որոշ բաներ, որովհետեւ ժամանակը, որ անցնում է, կարևորագույն բաները մենք այսպես հակում ունենք, կարևորագույն բաները մոռանալու, երկրորդական, երրորդական, տասներորդական բաները այսպես հիշելու եւ պահելու։ Դրա համար կարդանք առաջին թերցումը, կարդանք Եսայի մարգարեի 58-րդ գլխից, թող փառավորվի Հայրը որդին, Սուրբ Հոգին ամեն։ Բարձրաձայն կանչիր, մի խնայիր, Շեփորի պես բարձրացրու ձայնդ եւ իմ ժողովրդին ցույց տուր իրենց հանցանքները եւ Հակոբի տանը իրենց մեղքերը։ Մեր պահքը, պահքի նպատակը պետք է լինի, որպեսզի մենք տեսնենք մեր մեղքերը եւ մեր հանցանքները։ Եթե մենք պահքի ժամանակ չենք տեսնում մեր մեղքերը, մեր հանցանքները եւ չենք կարողանում ազատագրվել մեր մեղքերից եւ հանցանքներից, ուզում է 40 օր սոված մնանք, ուզում է մի կամազ մոմ վառենք, ոչինչ չի օգնելու մեզ։ Շարունակենք։ Օր-օրի ինձ եմ փնտրում եւ ցանկանում են ճանաչել իմ ճանապարհները, իբրև միասք, որ արդարություն է գործել եւ Աստծո կանոնները զանց չի արել։ Ինձանից արդարության կանոններ են հարցնում, Աստծուն մոտենալ են ցանկանում։ Ինչու ենք մենք ծոմ պահում, ասում են, եւ դու չես տեսնում։ Ինչու զրկանքի են ենթարկում մեր անձերը, բայց դու չես նկատում։ Ահա ձեր ծոմապահության օրը ձեր գործն է կանում եւ ձեր բոլոր աշխատավորներին նեղում։ Իրոք, կռվի, հակառակության ու չարության բռունցքով հարվածելու համար եք ծոմ պահում։ Ձեր ձայնը բարձրերում լսելու համար այսպիսի ծոմապահություն չպետք է անեք, ինչպիսին այսօր եք անում։ Միթե այդպիսի ծոմապահություն եմ ես ընտրել մարդու համար, իր անձը խոնարհեցնելու մի օր, գլուխդ խոտեղեգի պես կախես եւ տակդ քուրձ ու մոխիր փռես, սա ես դու ծոմ Տիրոջ եւ Տիրոջը հաճելի օր համարում։ Ահավասիկ իմ հավանած ծոմապահությունը անիրավության կապանքները քանդել, ծանր բեռները վերցնել, ճնշվածներին ազատ արձակել եւ ամեն տեսակ լուծ կոտրել, հացը ծովածի հետ կիսիր ու անօթևան աղքատին տունդ բեր, երբ մի մերկ տեսնես հագցրու եւ քո ազգականից երես մի դարձրու, այն ժամանակ քո լույս այգաբացի պես պիտի ծագի եւ քո ապաքինումը շուտով պիտի գա, քո առջևից քո արդարությունը պիտի գնա, իսկ ետևիցդ Տիրոջ փառքը պիտի պահպանի քեզ, այն ժամանակ պիտի կանչես եւ Տերը պիտի պատասխանի, պիտի աղաղակես եւ նա պիտի ասի, այստեղ եմ ես, եթե դու քո մեջից հեռացնես լուծը, մատով ցույց տալն ու չարախոսությունը, եթե անձդ քաղցածին նվիրես ու տարապող հոգին բավարարես, այն ժամանակ խավարի մեջ կծակի քո լույսը եւ քո խավարը կեսորվապես կլինի, Տերը քեզ միշտ կառաջնորդի եւ կկշտացնի քո անձը երաշտի ժամանակ
եւ ոսկորներդ կհզորացնի ջրված պարտեզի նման կլինես եւ ջրյա կունքի պես որի ջուրը չի պակասում քեզանի ձեղողները պիտի կառուցեն հին ավերակները շատ սերունդների հիմքերը պիտի բարձրացնես եւ պիտի կոչվես խրամած նորոգող եւ բնակության շավիղները վերականգնվող Եթե ոդքդ հեռու պահես շաբաթ օրը իմ սուրբ օրը ցանկություններդ կատարելուց եւ շաբաթը հաճույք տիրոջ օրը սուրբ օրը պատվական համարես եւ նրան պատվես քո ճանապարհները չկատարելով կամ քո հաճույքը չփնտրելով կամ քո խոսքերը չխոսելով այն ժամանակ տիրոջով պիտի ուրախանաս եւ քեզ երկրի բարձունքներում կընթացնեմ եւ ես քո հայր Հակոբի ժառանգությունը քեզ կտամ Քանի որ Տիրոջ բերանը խոսեց։ Եթե որ Աստծո խոսքն եմ կարդում, շատ ուրախալի լսեք։ Որովհետև Աստծո խոսքը չլսելուց, չլսելը եւ ուրախալի չլսելը մեզ չի փրկելու դատաստանի օրը։ Այսօր մարդիկ կան ավետարան Աստվածաշունչ չեն կարդում, մտածելով որ քիչ բան իմանան, դատաստանի օրը ուրեմն խուսափելու են։ Տես բան չկա։ Իմանանք, չիմանանք, դատաստանի օրը գալու է։ Այսօր մարդիկ մտածում են, այսինչ եկեղեցում լավ քարոզներ չլինում։ Սպասեք, ես գնամ մի հատ ուրիշ եկեղեցի, որտեղ դատաստանի օրվանից չեն խոսում։ Միակ օղմանի քարոզներ են խոսում, միայն Աստծո սիրո եւ այսպես բարության մասին են խոսում, ու մտածում են, որ դատաստանի օրից պիտի ուրեմն խուսափեն։ Աթեիստներն էլ մտածում են ընդհանրապես Աստծո մասին չմտածենք, մեզի լավ կլինի, լավ չլինի։ Ուրեմն այս բոլորը ինքնախապեություններ են, սրանք պատրանքներ են, որ ժողովուրդս ամեն մեկը սովորենք ինքներս մեզ այս պատրանքներով փակել, կեղծ ապահովության զգացողություն ունենալ, բայց սա չի փրկելու մեզ Տիրոջ օրվանից։ Եվ մենք որպես քրիստոնյաներ ասում ենք թող Տիրոջ օրը գա։ Հովանես ավետարանի ասում է՝ «Արի Տեր Հիսուս Քրիստոս, արի Տեր Հիսուս Քրիստոս» եւ թող եկեղեցին ասի՝ «Արի Տեր Հիսուս Քրիստոս»։ Եվ մենք էսի գիտենք եւ ասում ենք Բայց այստեղ կարդացինք, թե ինչպիսի մարդ է ուզում տեսնի Տեր Աստվածը մեզ համար։ Մի հատված կարդամ, հետո մի պատմություն կպատմեմ եւ կշարունակենք քարոզը։ Ասում է՝ «Նեղության մեջ ժողովին օգնիր, եթե տեսնում ես ինչ-որ մեկ ինչ-որ բանի կարիք ունի, տուր, սա է Աստծո ուզածը»։ Ես վերջերս խոսում էինք մեր քույրերից մեկի հետ, որ մեր հայ ազգի թերություններից մեկը սա է, որ մեր ազգը չի սիրում միմյանց օգնել։ Նույնիսկ դժբախտանում է, որ տեսնում է իր հարևանը Իրանից լավ ապրեց եւ այլն։ Եվ խոսում էինք նաեւ հրեաների մասին, եւ ես ասացի, որ հիմա կրկնում եմ ձեզ մոտ, այն ինչ որ հրեաների համար նորմա է, առօրյա է, սովորական է, մեզ համար հրաշք է։ Մենք որ լսում ենք ինչ որ մեկը մեկին լավություն արել, ասում ենք՝ «Վայ, մոլոդեց», «Բան, տենց հրաշքի նման մի բան է էլի մեզ համար»։ Բայց հրեաները Այդի սովորական, իրանց սովորական բանն է։ Լավ կլինի, որ մենք, որ Քրիստոսի լույսը ունենք, հրեաներից, որոնք Քրիստոսի լույսը չունեն, առավել լինենք։ Ով ինչով որ կարող է թող հոժարական սիրտ ունենա օգնելու իր հարևանին, իր բարեկամին, իր հոգևոր եղբորը եւ քրոջը, եւ սա վերաբերվում է եւ նյութական, եւ հոգևոր, ուրեմն, խնդիրներին։ Մարդ հոգևոր խնդիր ունի, օգնության կարիք ունի, մենք պետք է չթեքենք մեր երեսը, պետք է կարողանանք օգնել նրան։ Այն ժամանակ մեր խոսքը, մեր ձայնը Աստված կլսի։ Հա, ասեցի, որ մի պատմություն դիպատնեմ, նոր կարդանք ավետարանը։ Վերջերս կարդում էի, վերընթերցում էի Եփրեմ Ասորու կյանքը։ Եփրեմ Ասորին, գիտեք, տիեզերական 12 վարդապետներից է, 12 սյուներից է համարվում, տիեզերական եկեղեցու վարդապետական սյուներից է համարվում։ Իմիջայլոց, եթե չգիտեք, իմացեք, որ նա աշակերտն է եղել Հակոբ Մծբնա հայրապետի։ Այդ ժամանակվա հայրապետները այսպիսի քրիստոնյաներ են կրթելու աշխարհ բերել։ Եվ Եփրեմ Ասորին, որ մարգարեական հոգի ուներ եւ Աստված սպարզ իր հետ խոսում էր, մի օր Աստված իրան ասում է՝ «Դուրս արի եւ գնա Եդեսիա քաղաքը»։ Աբգար թագավորը Եդեսիան էր։ Հա։ Եդեսիա քաղաքը գնա եւ այնտեղ ապրիր, եւ Եփրեմ Ասորին իր այդ հայրենիքից Մծմնից, այսինքն դուրս է գալիս եւ գնում է դեպի Եդեսիա քաղաքը եւ ճանապարհին աղոթք անում, ասում է՝ «Տեր Աստված, ինչ կլինի, ինձ հետ խոսա, ինչ որ մի ձևով, ինչ որ մեկը թող գա քաղաքի դռան առջև, ինձ հետ խոսա, ես որպես քեզանից այսպես բան պատգամ ընդունեմ»։
Եվ մտնում է քաղաքին եւ մի հատ օռնիկին է հանդիպում սրան։ Եվ Եփրեմ Աստուրին սրտի մեջ տրտմելով ասում է Տեր Աստված. Էս օռնիկն ես ղրգե, որ իմ հետ խոսա։ Էս օռնիկն էլ նպիր շայացքով նայում է դե տղամարդը տեսելի ուզում փող աշխատի։ Նայում է այս սուրբին։ Սենց ակնապիշ նայում է ուշադիր։ Եվ ես Եփրեմ Աստուրին ասում չես համաչում, դու կին ես։ Պետք է աշկերտ խոնար, այն ժամանակվա բաներ էլի, այսպես մշակույթներ, կանայք պիտի խոնար լինեին, աշները այսպես գետնին հարած պիտի քայլեին բան, վերջը։ Ասում է, չես համաչում, դու կին լինելով նայում ես տղամարդու երեսին։ Ես կինը ասում է, մենք տղամարդկանցից ենք առնված և պետք է տղամարդկանց նայեք, դուք եք հողից սարքված, դուք հողին նայեք։ Եվ Եփրեմ Աստուրին այս բորնիկի խոսքը ընդունում է որպես Աստծո իրան պատգամ, ասում է ես պետք է միշտ ամբողջ կյանքս հիշեմ, որ ես հող եմ, հողում օխիր եմ, եւ երբեք սրա նրա մեղքերին չպետք է նայեմ, այլ իմ մեղքերով ուրեմն պիտի զբաղվեմ։ Ուրեմն Աստված խոսանու տարբեր ձևեր ունի, բայց ամենաառաջի ձևը իհարկե սա Աստծո խոսքն է։ Ինչի՞ էս պատմությունը պատմեցի։ Հիմա բաներ պետք է կարդանք, սիրելի քույրեր, եղբայրներ, ես ձեզ խնդրում եմ, Եփրեմ Աստուրու նման, սրա նրա մասին չնայեք, չմտածեք, սրա նրա դեմքին չնայեք, ապա մտածեք, որ Աստված անձամբ քո հետ է խոսում, անձամբ քո հետ, թեկուզ ինչ-որ մեկը մտքիդ գա, ասա ես իր հետ գործ չունեմ, Աստված իմ հետ է խոսում։ Հիմա, մենք որպես քրիստոնյաներ, սպասում ենք արդյոք Աստծո օրվանը, սպասում ենք արդյոք Քրիստոսի երկրորդ գալստին։ Եվ ինչ ենք սպասում մենք այդ օրը, որ լինի։ Կարդանք Ամոսի մարգարեություն 5-րդ գլուխ 18-24 բները։ Վայ տիրոջ օրը ցանկացողներին։ Վայ տիրոջ օրը ցանկացողներին։ Ձեր ինչին է պետք տիրոջ օրը։ Տիրոջ օրը խավար է եւ ոչ թե լույս։ Ինչպես մի մարդ փախչի առյուծի բերանից ու արջի հանդիպի, կամ տուն մտնի, ձեռքը պատին հնի եւ ոցը խայթի նրան, չէ՞ որ խավար է տիրոջ օրը եւ ոչ թե լույս։ Խիստ խավար եւ լույսի նշուր չկա դրա մեջ։ Ես ատում եմ, մերժում եմ ձեր տոները եւ ձեր հանդիսավոր հավաքների հոտը չեմ առնի։ Եթե ինձ ողջակեզներ ու զոհեր մատուցեք, չեմ ընդունի։ Եվ ձեր պարարտ անասունների խաղաղության զոհին չեմ նայի։ Հեռացրու ինձանից երկրի տաղմուկը, որ չլսեմ տավիղներիդ մեղեդին։ Այլ թող իրավունքը հորդի ջրի պես, արդարությունը վարար գետի պես։ Ո՞ւմ ասա ուղում Տեր Աստվածը։ Աստծո ժողովրդին։ Ինչ է ասում Աստծո ժողովրդին։ Վայ տիրոջ օրը ցանկացողներին։ Ձեր ինչին է պետք տիրոջ օրը։ Տիրոջ օրը խավար է եւ ոչ թե լույս։ Հավատացյալները մտածում են տիրոջ օրը լույս է լինելու։ Բայց իրանց մեջ իրանց լույս կլինի միայն այն դեպքում, երբ որ մենք կարդացինք, չէ՞, մաքրվենք եւ ազատագրվենք մեր խավարից, մեր մեղքերի խավարից։ Եթե ոչ, վայ է տիրոջ օրը, վայ է լինելու։ Աստծո ժողովրդին աղված էս խոսքը։ Երբեք մի պատկերացրեք, որ տիրոջ օրը լավ օր է լինելու։ Եթե մենք այսօր, այս առաջի գալստից դեպի երկրորդ գալուստ, այս ժամանակահատվածում մեր հարցերը չլուծենք Աստծո հետ։ Եթե մենք սպասենք պահում, որպեսզի անիրավություն գործենք, մոմ ենք վառում, եկեղեցի ենք գնում, հաղորդություն ենք վերցնում, որպեսզի ավելի պնդենք մեր ոտը մեր մեղքերի մեջ, վայ է այդ տիրոջ օրը։ Եվ այդ տիրոջ օրը խավար է լինելու, ոչ թե լույս։ Չէ՞ որ խավար է տիրոջ օրը եւ ոչ թե լույս։ Խիստ խավար եւ լույսի նշուլ չկա դրա մեջ։ Այս դժոխքի նկարագրությունն է։ Ես ձեզ ուզում եմ իմ սիրտը բացեմ։ Երիտասարդ տարիների սրտից մինչև այսօր ծերության օրերի սիրտը։ Ես որ դարձա եկա եւ դարձա քրիստոնյա, շատ բաներ տեսանք անցավ գնաց բան, մի բան կա, որ սրտի սիրտը ցավացնում էր եւ մինչեւ հիմա խիստ ցավացնում է, խիստ ծանր է ինձ այս բանը, սա քրիստոնյաների բաժանություններն են, թե եկեղեցիների իմաստով, թե անհատների իմաստով։
Ինչ են բաժանվում եկեղեցիները, ինչ են բաժանվում անատները, որովհետև չեն ուզում խոնարհվեն տիրոջ առաջ, ամեն մեկ ուզում է իր ճշմարտությունը տանի առաջ, ես ուզում, ես մարդ ուզում է իր ճշմարտությունը տանի առաջ, սա էլ իր ճշմարտությունը, եւ արդեն չեն կարողանում եւ բաժանվում են իրարից։ Եթե ներկա եք եղել խոսակ քրիստոնյաների խոսակցություններին, մեկը մեղավոր է, մեկը անմեղա, կամ երկուսն էլ մեղավոր են, կապ չունի, խոսում են իրար հետ եւ այդ խոսակցությունը վերածվում է կռիվ պատերազմի։ Ինչու՞։ Չէ՞ որ գրած է տիրոջ սարան պետք է կռիվ չանի։ Բա չեն կարդացել այդ խոսքը։ Որտեւ ատում ենք իրար, որտեւ գրած է սիրեցեք միմյանց։ Ես որ ես մարդուն սիրեմ, հետո կռիվ պատերազմ չեմ անի։ Ուզենամ օգնել իրան։ Եթե ինքը սխալա, ես ճիշտ եմ, էլի։ Կամ հակառակը։ Բայց քանի որ մենք ատում ենք, մենք ուրախանում ենք, որ սխալ եմ բռնել քրոջս եղբորս վրա, հիմա իմ ատելությունը կթափեմ իրա վրա։ Դրա համար խոսակցությունները վերածվում են կռվի եւ պատերազմի եւ խավարա լինելու տիրոջ օրը, որտեղ մենք Աստծո պատվիրանն ենք խախտում։ Հեշթեգ կարդացել կամ չեք լսել, մեր պարտքերը այնպես, մեր մեղքերը այնպես, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին։ 100 անգամ կարդացել, 100 անգամ էլ օրը աղոթում ենք։ Բա ո՞նց է որ չենք կարողանում ներել։ Հիսուսն ասում է, եթե դու չես ներելու, ես էլ քեզ չեմ ներելու, եւ խավարա լինելու տիրոջ օրը, ոչ թե լույս, եւ խիստ խավար։ Մարդիկ տարիներով կռված են իրար հետ եւ քրիստոնյա են կոչվում։ Խիստ խավարա լինելու այդ օրը, թող ոչ մեկ ձեզ չխափի։ Ոչ մեկ։ Հիմա էլ մոդայա, ասում են Վարդան եղբայրը, սենց բան արեց, այն որ Վարդան եղբայրը քարոզի չէ, սխալը գործել է, ուրեմն ես արխային կարամ գործել։ Ո՞վ է քեզ ասել այդպես բան։ Վարդան եղբայրը մեղքա գործել, ինքը իր մեղքի համար պատասխան է տալու։ Դու Վարդան եղբոր մեղքի համար դու ես պատասխան տալու, որ արխային անում ես, ես էլ ես մեղքը գործեմ։ Եթե 6 միլիարդ, 7 միլիարդ մոլորակի բնակիչները բոլորը սխալ ապրեն, ես պետք է ճիշտ ապրեմ, ավետարանով պետք է ապրեմ։ Ավետարան չի ասում նայ կողքերը տով ինչ անում դու արա։ Ավետարան ասում է դու ճիշտ քրիստոնեական կյանք ապրի դու։ Եվ ես այդ որոշումը պիտի կայացնեմ, եթե ամբողջ աշխարհը Վարդան եղբայրը կլինի, Լևոն եղբայրը կլինի, ում ուզում եք ասեք, Համլետը, Ջեման, ում անուն ուզում եք տվեք։ Սխալ ապրելու ես մեկը ավետարանով եմ ապրելու։ Այսինքն որոշում պիտի կայացնենք մենք։ Որ վերջապես լույս դառնանք, ոչ թե խավար։ Ինչքան պիտի մենք այս մեր խավարը տարածենք այս աշխարհի մեջ։ Մենք սպասում ենք տիրոջ գալստին։ Վայա լինելու այդ օրը, ասում է Աստծո խոսքը։ Հաջորդ հատվածը կարդանք։ Սոփոնիայի մարգարեություն։ Տաշորսից 18 առաջի գլխի։ Մոտ է տիրոջ մեծ օրը, մոտ է եւ շատ շուտով կգա, ահա տիրոջ օրվա ձայնը, հզոր մարդը դառնապես լաց կլինի, բարկության օր է այն օրը, նեղության ու տառապանքի օր, կործանման ու ավերման օր, խավարի ու մեգի օր, ամպի ու մառախուղի օր, փողի ու ահազանգի օր, պարսպավոր քաղաքների դեմ եւ բարձր աշտարակների դեմ, մարդկանց նեղության պիտի մատնեմ, որ կույրերի պես քայլեմ, որովհետև տիրոջ դեմ մեղանչեցին, եւ նրանց արյունը փոշու պես պիտի թափվի, եւ նրանց մարմինը աղբի պես, ոչ իրենց արծաթը, ոչ իրենց ոսկին չեն կարող նրանց ազատել տիրոջ բարկության օրը, եւ ամբողջ երկիրը նրան նախանձի կրակով պիտի սպառվի, քանի որ արագահաս պատոհասով պիտի մաշի երկրի բոլոր բնակիչներին։ Ուշադիր լսեցիք, թե մի հատ էլ կարդամ։ Մոտ է տիրոջ մեծ օրը, մոտ է եւ շատ շուտով կգա, բարկության օր է այն օրը, նեղության ու տառապանքի օր, կործանման ու ավերման օր, խավարի օր, մեգի օր, մառախուղի օր, մարդկանց նեղության պիտի մատնեմ, քույրերի պես պիտի քայլեն, որովհետեւ տիրոջ դեմ մեղանչեցին, եւ նրանց արյունը փոշու պես պիտի թափվի, ոչ իրենց արծաթը, ոչ իրենց ոսկին չեն կարող նրանց ազատել տիրոջ բարկության օրը, եւ ամբողջ երկիրը
նրա նախանձի կրակով, այսինքն տիրոջ նախանձի կրակով պիտի սպառվի։ Ինչ ենք մենք քրիստոնյաներս այսքան հանգիստ գնում դեպի այդ դատաստանի օրը։ Դες ասեմ, եթե չգիտեք։ Ոմանք մտածում են, որ տիրոջ օրը շատ հեռու է, չէ՞։ Կհասցնենք, ապաշխարենք։ Նոյի օրերն էլ էին տենց մտածում։ 100 տարի Նոյը սարքում էր այդ տապանը, ասում էին, դե մի օր կմտնենք էլի։ Բայց այդ օրը, որ Աստված դրսից դուրս փակեց, կարդացեք Աստծո խոսքը, ասում է, Աստված դրսից դուրս փակեց, որ Նոյը ուզենարել բացեր, չկարանար։ Այդ ովքեր ծեծում էին, ասում էին, մտնենք ներս։ Նոյը բարի մարդ էր, կուզենար, որ մտնեին, բայց Աստված էր փակել։ Ոմանք մտածում են կհասցնեն։ Ոմանք ասեցի, իրանք իրանց մեջ վարդապետություններ են հորինում, եւ մտածում են իրանց վարդապետությունը, իրանց հորինված կա ճշմարտ, իրանց հորինվածն է ճշմարտությունը։ Կամ այնքան են միակողմանի բաներ լսել եւ մտածել, որ արդեն սա դարելա իրանց մտածելակերպը, իրանց ապրելակերպն է դարել։ Եվ մտածում են, որ առանց ներելու, առանց մարդկանց բարություն անելու, առանց մեր մեղքերից ազատվելու, մենք կարողանալու ենք տիրոջ օրը դիմանալ։ Բայց ինչ որ ես մտածում եմ, ճիշտ ակում այդպես է լինելու։ Այն լինել է այնպես, ինչ որ Աստծո խոսքն է մեզ ասում։ Դրա համար ինչի ենք հիմա այսօր էսի հիշում։ Դեռ Աստված մեզ ժամանակ է տվել ստեղ նստածներիս եւ բոլոր նրանք, ովքեր միգուցե զապիսի միջոցով կամ չգիտեմ ինչի միջոցով կլսեն այս քարոզը։ Եվ այս քարոզը մի ընդունեք, որ ես եմ քարոզում, սրտներիդ մեջ դառնություն առաջանա իմ հանդեպ, նեղվածություն առաջանա, ինձ սկսեք չսիրել, ատել, բան։ Այս սխալ ճանապարհը։ Աստուծ ընդունեք, ինչ որ ասում եմ ձեզ, որովհետև ես էս Աստուծ եմ ձեզ ասում։ Ինձանից չեմ ասում, տենում եք, ինչ որ կարդում ենք, Աստծո խոսքից ենք կարդում։ Եվ մենք չենք ուզում մեր մեղքերի հարցերը լուծել, եւ չուզենալով մեր մեղքերի հարցերը լուծել, որովհետև այո, մնացած ինչ որ մարդիկ էլ կան, որ շատ հպարտ են, իրանց հպարտությունը թույլ չի տալիս խոնարհվելու, չնայած մենք գիտենք, որ խոնարհությունը լավ բան է, չնայած մենք ստեղից 100 անգամ քարոզում ենք, որ խոնարհությունը լավ բան է եւ այլն, բայց երբ որ անձնապես ես պետք է խոնարհվեմ, ես չեմ կարողանում խոնարհվել։ Չեմ կարողանում ընդունել իմ քրոջ եւ եղբոր սխալականությունը։ Ես ուզում եմ, որ ես հանգիստ ապրեմ այս երկրի վրա, բոլոր իմ կողքինները անսխալական լինեն եւ իմ ուզածները անեն։ Էսպես չի լինում, սիրելիներ։ Եկեղեցին եղբայրներից մեկը համեմատում էր սուր ծայրեր ունեցող քարերի հետ, ասում ասում որ այդ քարերը ամեն մեկս այդ սուր փշերը ունենք, այդ քարեր ունենք, որ սենց հակվակում ենք, իրար պրտտվում են, սենց տրորվում են, գլատկի է դառնում, էլի ողորկ է դառնում։ Եկեղեցին կարևոր է, որպեսզի մենք հավաքվենք, ուրեմն եւ մեկս մյուսի սխալը տեսնելով, մեկս, բայց իհարկե ամենալավը մեր սխալը տեսնելով, որպեսզի աղոտ քանենք, թե մեկս մյուսի համար, թե մանավանդ մեզ համար։ Որովհետև եթե ես իմ տունը իմ դիվանին պարկած ինչ որ բաներ եմ մտածում, ես մտածում եմ, որ ես բարի եմ, ես հպարտ չեմ, ես նախանշ չեմ եւ այլն։ Բայց երբ որ շփվում եմ քրիստոնեական միջավայրում, երբ որ կարդում եմ Աստծո խոսքը եւ տեսնում գործ կարակերոցում մարդիկ ոնց էին ապրում, ոնց էին իրար նվիրված, ոնց էին Քրիստոսի համար ուրեմն ամեն ինչի հոժարում, ես կարդում եմ եւ տեսնում եմ, որ ես քրիստոնյա չեմ։ Հա, անունս քրիստոնյա, բայց անունով, միթե իմ անունով ես փրկվելու եմ։ Հա, իմ անունը քրիստոնյա, բայց ավելի վատ։ Որտեւ այդ անունը, որ անարգում եմ ես, դա ավելի վատ է, քան թե քրիստոնյա չլնեի։ Մենք պետքա քայլանենք։ Դու պետք է քայլանես, դու, անձամբ դու։ Հիմա մի մտածի, թե ես Վարդանես ինչ ասում, հեսա քարոզից հետո կանչեմ, ասում ես մոմենտը սխալ ասիր, այն մոմենտը ճիշտ ասիր, կարող է սխալ եմ ասել։ Բայց դու պիտի քո մեղքերից հրաժարվես եւ քո հարցերը լուծես Աստծո հետ եւ քո եղբոր քրոջ հետ։ Եթե չլուծեցիր, վայ քեզ այդ օրը։ Վայ քեզ Գալստյան օրը։ Քրիստոսի Գալստյան օրը վայ է լինելու։ Մի հատված էլ կարդանք։ Հիմա էլ Հովելի մարգարեությունից։
Նախ 1:15-ը կարդանք։ Վայ այն օրին, որովհետև Տիրոջ օրը մոտ է, եւ որպես ավերմունք պիտի գա ամենակարողի կողմից, եւ կարդանք 2:1-3-ը եւ 11-ը։ Փոխհնչեցրեք Սիոնում, ահազանգ տվեք իմ Սուրբ լեռան վրա, թող դողան երկրի բոլոր բնակիչները, քանի որ Տիրոջ օրը հասել է, քանի որ մոտ է այն, խավարի ու մեգի օր, ամպի ու թանձր խավարի օր, ինչպես լուսաբացն է տարածվում լեռների վրա, այդպես մի մեծ ու զորավոր բանակ է գալիս, որի նմանը չի եղել հավիտենական ժամանակներից, եւ դրանից հետո էլ չի լինի սերնդե սերունդ։ Նրա առջևից կրակը պիտի լափի, նրա ետևից բոցը պիտի այրի, նրանց առջև երկիրը Եդեմի դրախտի նման է, իսկ նրանց հետևում Ամայի անապատի, ոչինչ չի խուսափելու նրանցից։ Եվ 11-ը կարդանք։ Եվ Տերը իր ձայնը կբարձրացնի իր զորքերի առաջ, քանի որ շատ մեծ է նրա բանակը, քանզի զորավոր է իր խոստնի կատարածողը, որովհետև Տիրոջ օրը շատ մեծ է ու շատ ահեղ, եւ ով կարող է դիմանալ դրան։ Եթե դու այնքան ինքնավստահ ես, որ դու կդիմանաս Աստված քո հետ, բայց Աստված ստեղ հարց է տալի եւ ասում է՝ Տիրոջ օրը շատ հզոր ներողություն, շատ, այո, շատ զոր, շատ մեծ եւ շատ ահեղ, ով կարող է դիմանալ այդ օրվանը, ով կարող է դիմանալ, ով որ իր ձեռքերը մաքրում է, ով որ իր սիրտը մաքրում է, ով որ ավետարանի խոսքը ոտնատակ չի տալիս, ով որ ինքը իրան այսպես պատրանքային վարդապետություններ ու բաներ չի ապահովություն չի ստեղծում, այլ կեղծ փրկություններով չի տարապում, այլ նայում է ինչա գրված Աստծո խոսքի մեջ։ Իսկ Աստծո խոսքի մեջ կարդացինք ինչա գրված Տիրոջ երկրորդ գալստան համար, Տիրոջ օրվա համար։ Եվ այսօր Տեր Աստվածը մեզ, քանի որ սիրող հայր է մեր Տեր Աստվածը, ինքը այսօր մեզ հնարավորություն է տալիս, ամեն մեկիս ինձ հնարավորություն է տալիս, քեզ հնարավորություն է տալիս շտկելու քո ճանապարհները ըստ Աստծո ավետարանի։ Եթե չշտկես, եթե ինչ-ինչ պատճառներով, սատանայական խափեություններով քո սրտի ուզած անես, քո ճանապարհը շարունակես, շատ վատ է լինելու Տիրոջ օրը։ Ես վերջացնելու համար նորից եմ կարդում Ամոսի մարգարեությունը եւ ամեն մեկս ուրեմն բան կանենք մեր սրտի մեջ, հիշելով Եփրեմ Ասորուն, մեր հորը, հավատի հայրերից մեկին, ամեն մեկս ինքներս մեր անձը կքննենք, ոչ թե սրա նրա, Պողոսի, Պետրոսի, Հովիկի, Հակոբոսի, Գեղամի, երկու հատ կնոջ անուն տանք, հա, ու անուն տանք, Լուսինեի, Նարայի եւ ելում անուն տանք, մի հատ կնոջ անուն ասեք, վերջը, Զենֆիրայի, հա, ուրեմն Արաքսայի վարդանն ասում է, ուրեմն ամեն մեկս քննում ենք մեր անձերը, ամեն մեկս քննում ենք մեր անձերը եւ չենք նեղանում Աստծո խոսքից, Աստծո խոսքը բուժիչ խոսք է։ Մենք երբ որ գնում ենք բժշկի եւ հիվանդենք, ի՞նչ անում բժիշկը։ Մեզ դեղ է տալիս, բան չէ՞, որ չհիվանդանանք։ Ես որ եկա եղբայրակցություն 100,000, 200,000 հոգի մարդ էր, համրե դեղբորը հարցնում էին, ասում էր այնքան շատ ենք, մենք չենք հաշվում։ Հնարավոր չէ, էլի հաշվել, օրական եկեղեցուն ավելանում էին հազարավորներ այդ ժամանակ, այդ 90-ական թվականներն էր։ Ո՞ր են այդ մարդիկ հիմա։ Մենք ենք նենց արևոր, ոչ մեկ չի գալիս։ Մենք մեր մեջ խավար ենք պահել, չենք թողել Աստված մեր սիրտը լուսավորի։ Ես վերջերս եղբայրակցության մասին ինչ-որ ֆիլմ են նկարում մեր քույրերը, եղբայրները, ինձ էլ կանչել էին, այսպես ասած, ինտերվյու տալու։ Ինտերվյու ժամանակ հարցնում են այս նոր ժամանակներում, այս որ ազատությունա բան, կրոնական հոգևոր, ինչ պետք է անենք, որ մեր եղբայրակցությունը աճի։ Ասի այդ հարցին պատասխանելուց առաջ նախ մենք պետք է մնանք այդ ինչ արինք, որ եղբայրակցությունը նվազեց։ Որտեւ եթե այդ հարցի պատասխանը ես չունենամ, ես չեմ կարան այն ցանը, որ եղբայրակցությունը աճի։ Եթե ես հիվանդ եմ, գրիպ եմ, այս աղջիկը գալիս է իմ կողքը, ես գրիպ եմ իրան գցում։ Դες չի։ Եբա որ եղբայրակցության մեջ հիվանդություն կա, այդ մեղքի հիվանդություն, բաժանման հիվանդություն, բամբասանք, ինչ ուզում եք ասեք,
Ողոր գա կապնի մեր մեզին այդ նույն հիվանդությունը տարածվելու է իրանց մեջ։ Ոչ մենք պետք է ավետարանը քարոզենք։ Մենք այդ հիվանդությունը պետք է գտնենք։ Հենց գտանք, Աստված ի՞նչ է, Աստված մի օրում հազարավորներ կբերի կմիացնի մեզ։ Աստված վախենում է, կներեք այս խոսքի համար, վախենում է բերի մեզ մարդ միացնի, գիտի որ մեր մեջից այս հիվանդությունը տարածվելու է։ Մարդիկ ուրախ զվակ գալու են, դարձի գան, հետո տեսնեն ես ու Վարդանը իրար նենց ենք նայում, նենց ենք ֆշշտում իրար հետևից, արա ասեն գնանք մեր տունը հանգիստ խաշ ուտենք, ի՞նչ գործ ունենք սրանց հետ, այս վայրենիների հետ։ Այսպես է։ Եվ բոլորս այս բանի մեջ գործ ենք ունեցել, բոլորս, եւ հա ունեցել ենք, լավ, ինչ որ է, ոչ մեկս չենք ուզում ապաշխարենք, ոչ մեկս, ասում ենք թող կողքինս ապաշխարի, ես իրան կներեմ, այ քեզի բանը, թող ապաշխարի, սպասի սաղ կյանքը, բայց չգիտես ինչքան ես ապրելու եւ չգիտես երբ հալնելու տիրոջ օրը։ Այո, մենք այս հիվանդություններից պիտի ազատագրվենք, եւ երբ որ կներեք, ես բարձր տոնով եմ խոսում, շատ ներողություն եմ խնդրում այս տոնիս համար, ոչ թե ասածներիս համար, այլ տոնիս համար։ Եվ որ մենք գնում ենք բժշկի մոտ, բժիշկը չի սկսում մեզի ծեծել, սիրել, ասի ես ինչ լակոտարա դու հիվանդ ես, բան, ուզում ա օգնի, չէ՞ բժշկի, մենք այսպես պետք է լինենք։ Եվ մեր Աստվածը չի ուզում մեզ կործանի, Աստված ուզում է մեզ բժշկի, շանս չենք տալիս։ Աստված բժիշկը մեզ դեղա գրի, ասում ես դեղը կխմես ամեն օր, դեղը առնեմ, բերեմ, դնեմ մեր տունը, հիմա ես դեղը Աստծո խոսքն է, է չօգտագործեմ ի՞նչ, նայեմ դեղը, կարդամ ինստրուկցիան, հասկանամ ոնց պետք է բուժվեմ ու չխմեմ այդ դեղը, կբուժվեմ։ Եթե տես բուժվող գիտեք, որ դեղին նայի բուժվի, կարող է, ես չգիտեմ, հիմա Աստծո խոսքը մեզ ասում է, ասում է ներեցեք միմյանց, ասում է այդ ձեր ատելությունները, ձեր այդ դառնությունները ձեր սրտի մեջից վերացրեք, քույրն է, եղբայրն է, հա հետո ինչ մեղավոր է, ինքը ես մեղնագործ է, դու ուրիշ մեղքես գործ է, չէ, հա ես բամբասող եմ, դու բամբասող չես, դու էլ ծխող ես, ենթադրենք, ենթադրենք, հիմա Աստված քեզ ծխելու համար է դատելու, ոչ թե ծխելու, այլ մարմինդ փչացնելու համար, ծխելը տենց ես իմ ինչ չի, մարմինն ենք փչացնում, Սուրբ Հոգու տաճար, այս ռա համար է դատելու, ինձ էլ բամբասելու համար է դատելու, չէ, Պապատի միասին միմյանց օգնենք, ոնց որ բժիշկն է օգնում, եւ մեր բժիշկը, բժշկապետը Հիսուս Քրիստոսն է։ Լավ, մի հատ էլ կարդամ ես Ամոսի մարգարեությունը, որ լավ հիշենք ու վերջացնենք։ Ամոսի մարգարեության 5-րդ գլուխն է, 18-ից 24 տները։ Վայ տիրոջ օրը ցանկացողներին, ձեր ինչին է պետք տիրոջ օրը, տիրոջ օրը խավար է եւ ոչ թե լույս, ինչպես մի մարդ փախչի առյուծի բերանից ու արջի հանդիպի, կամ տուն մտնի, ձեռքը պատին դնի և օձը խայթի նրան, չէ՞ որ խավար է տիրոջ օրը և ոչ թե լույս, խիստ խավար և լույսի նշուլ չկա դրա մեջ, ես ատում եմ, մերժում եմ ձեր տոները, և ձեր հանդիսավոր հավակների հոտը չեմ առնի, եթե ինձ ողջակեզներ ու զոհեր մատուցեք, չեմ ընդունի, և ձեր պարարտ անասունների խաղաղության զոհին չեմ նայի, հեռացրու ինձանից երգերի տաղմուկը, որ չլսեմ տավիղներիդ մեղեդին։ Մարդիկ գնում էին պատարակների, զոհեր էին մատուցում, Աստված ասում է, զզվում եմ, ատում եմ, մարդիկ երգն ի՞նչ է, փառաբանել են Աստծուն, սաղմոսներ են երգել, ալելույաներ են երգել, ասում է, ձեր աղմուկ է, այդ աղմուկը հեռացրու ինձանից, չմտածենք, թե սթից Աստծուն փառք տալով Աստված պիտի փառավորվի, պիտի մաքրենք մեր սրտերը, նոր Աստծուն փառք տանք, թե չէ աղմուկ է մեր բոլոր երգերը և բոլոր աղոտքները, աղմուկ է իր համար, ոչ թե բան, հեռացրու ինձանից երգերիդ աղմուկը, որ չլսեմ տավիղներիդ մեղեդին, այլ թող իրավունքը հորդի ջրի պես, արդարությունը վարար գետի պես, թող տիրոջ ողորմությունը բոլորիս հասնի, և Աստված բոլորիս ողորմի, ամեն։